Գելի այն ակիցներ, անհայտ հակերները շարունակում են զանգվածային կոտրել հայկական WhatsApp հաշիվները։ Ենթադրում եմ շուտով կանցնեն նաև Telegram-երին եւ այլն։ Հետ սա կպատմեմ ոնց պաշտպանվել ու սա շատ կարեւոր է։ Կարճ ասեմ, թե ոնց են կոտրում, պարզ չի։ Խնդիրն արվում է, որ մարդկանցից կորզում են ամենայն հավանականությամբ վերականգնման կոդը, այնպես որ մարդ չի ստանում SMS-ը, բայց ինչ-որ մեկի ձեռքն է դանկնում։ Դա հնարավոր է յուրահատուկ հակերային հարձակումների ձև կա։ Չեմ ուզում հիմա տեխնիկականների մեջ մտնել, բայց տենց միջոց կա հնարավորություն միգուցե և որ ներթափանցում է եղել ինչ-որ համակարգերի մեջ, արդեն մեր երկրում, որոնք կապ ունեն կարճ հաղորդագրությունների ստացման և պաշտպանման հետ, դա երրորդ կողմի միջնորդ կազմակերպություններն են։ Դրանց հետ մենք արդեն միջադեպ եղել ենք, եթե հիշեք 20 թվականի Տավուշյան դեպքերի ժամանակ, մի տենց միջնորդ կազմակերպություն, որը SMS-ները ծրում Հայաստանի ներսում, կոտրել էին ու կեղծ բնայի անունից բաներ էին տարած։ Մյուսը դա միգուցե օպերատորները ունեն խնդիր։ Ամեն դեպքում սա շատ մտահոգիչ է և կարծում եմ, որ հարկավոր է ազգային մակարդակով զննել դաշտը և հասկանալ, թե որտեղից է այս արտահոսքը գնում, բայց մարդիկ կոնկրետ հարյուրներով կորցնում են WhatsApp-ի հաշիվները առանց իրենց կողմից որևէ գործողություն անել։ Հիմա ինչպես պաշտպանվել, պարտադիր բոլորս պետք է միացնենք երկպուլային վավերացումը WhatsApp-ի վրա։ Ինչպես է դա արվում։ Ուրեմն Android-ի դեպքում են վերևի աջ անկյունում մտնում եք երեք կետիկները, սխմում եք, բացվում է settings, նաստրոյկի։ iPhone չիստները հենց նաստրոյկին են բացում։ Հիմա էկրանով ցույց տամ։ Եվ այսպես ես մտա settings նաստրոյկի եւ հենց ամենավերջին մասը account ըղ կողքը բանալիա նկարած։ Մտնում եմ այդտեղ։ Այդտեղ 4-րդը վերևից ցույց տա verification։ Հիմա դուք այստեղ կնշեք 6 նշանոց կոդ թվային ու կհիշեք դա, անկախ չմոռանաք։ Իմաստն այն է, որ եթե ինչ-որ մեկը նույնիսկ ձեր WhatsApp-ի վերականգնման կոդը ստանա, կամ օրինակ դուք հեռախոսը փոխեք ու WhatsApp-ը նոր հեռախոսի վրա ուզենաք տեղադրել, ինքը նաև կհարցնի այդ 6 նշանոց կոդով, չիմացավ, չի կարողանա ձեր հաշիվը կողանալ, ոնց որ պարտադիր բոլորդ միացրեք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։